Ալիևը վճարել է Ռուսաստանի Դաշնությունին հայերի պարտության կազմակերպման և Ղարաբաղի համար։ Ռուսական և հայկական տարբեր մեդիա հարթակներում տեղեկություն էր տարածվում, թե Բաքվի հանցախմբի պարագլուխը 5 միլիարդ դոլար է վճարել Հայաստանի Հանրապետության և Արցախի ղեկավարությանը Ղարաբաղը հանձնելու համար։ Ներկայում համացանցում տեղեկություններ են տարածվում, որ Ալիևը նաև 10 միլիարդ դոլար է վճարել Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը հայերի երաշխավորված պարտությունը կազմակերպելու համար։ Նշվում է, որ այդ գումարները փոխանցվել են Պուտինի մտերիմ ընկերոջ Իլհամ Ռահիմովի միջոցով, դրանց մի մասը վճարել են Ռուսաստանի Դաշնությունում աշխատող ադրբեջանցի բիզնեսմենները, մասնավորապես Գոտ Նիսանովը։ Ճիշտ են արդյոք այս տեղեկությունները։ Բաքուն միջազգային հարաբերություններում համենայն դեպս կիրառում է կաշառելի ու լայն պրակտիկա։ ԵԽԽՎ-ում վերջին տարիներին կոռուպցիոն բացահայտումները դրավկայությունն են։ Երեք օրինակ՝ Միլանի դատարանը 4 տարվա ազատազրկման դատապարտեց ԵԽԽՎ իտալացի նախկին պատգամավոր Լուկա Վոլոնտեին, ով Քրիստոնեա դեմոկրատական կուսակցության նախկին պատգամավոր և ԵԽԽՎ-ում Եվրոպական ժողովրդական կուսակցության խմբակցության նախկին նախագահն է։ Վոլոնտեն մեղադրվում էր 2012-2013 թվականների ընթացքում Ադրբեջանից 2.4 միլիոն եվրո կաշառք վերցնելու մեջ։ Լրագրողական հետաքննությունները բացահայտել են բազմաթիվ նման դեպքեր, որոնք առաջիկայում թերևս իրավական ձևակերպում կստանան։ Դե իսկ Ռուսաստանը իսկական դրախտ է Բաքվի համար։ Օրինակ, նույն Իլհամ Ռահիմովը եղել է Պուտին-Ալիև Օրբան գործարքի միջնորդը, երբ հայ զինվորականին գլխատած Սաֆարովին Հունգարիան արտահանձնեց Բաքվին։ Իսկ Գոտ Նիսանովի վերաբերյալ վերջերս հետաքննություն ապարակվեց ռուսական հարթակներում, որում բացահայտվում էր, որ նա Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ղեկավար Նարիշկինի գրպանն է և վճարում է նրա կարիքները։ Ի դեպ, Նարիշկինը կարող է արտաքին գործերի նախարարի պաշտոնում փոխարինել Լավրովին։ Առանձին հիշատակման արժանի է Զենքի միջազգային խոշոր առևտրական Ռոստեղ պետական կորպորացիայի ղեկավար Պուտինի մերձավոր շրջանակից թերևս ամենագլխավորը Չեմեզովը։ Նշենք միայն, որ 2016-ի ապրիլյան ռազմագործողությունների ժամանակ, ըստ ԶԼՄ-ների, նաև կանգնած Հայաստանի համար նախատեսված Զենքի մատակարարումների ուշացման հետևում, Չեմեզովը առանցքային դեր է խաղում Իսրայելի հետ Բաքվի գործարքներում։ Ճիշտ են, թե ոչ, 5 և 10 միլիարդի վերաբերյալ տեղեկությունները, դժվար է ասել։ Համենայն դեպս, մեկը առանց մյուսի բացառվում է, սակայն անկախ դրանից ռուս-ադրբեջանական նման հարաբերությունների վերաբերյալ արդեն հրապարակված հետաքննություններ ու փաստեր կան, առաջիկայում կլինեն նոր բացահայտումներ։ Մինչ այդ Ռուսաստանը ու Բաքուն ահռելի գումարներ են հատկացրել հակահայկական նոր քարոշության համար։ Զուգահեռ Ռուսաստանի Դաշնությունում իշխանության տրանզիտի փուլում մեծանում են արտահոսքերը, որը կապված է տարբեր խմբավորումների պայքարի հետ։Այժմ իմ քայլը խմբակցությունը մտադիր է բարձրագույն դատական խորհրդի անդամի թափուր պաշտոնը լրացնելու համար առաջադրել Հայաստանի Հանրապետության նախկին զինդատախազ Գագիկ Ջահանգիրյանի թեկնածությունը։ Հիշեցնենք, որ ԲԴԽ անդամի տեղերը թափուր մնացին, երբ նոյեմբերի 23-ին դադարեցվեց ԲԴԽ նախկին անդամ Հայկ Հովանեսյանի լիազորությունները, իսկ ԲԴԽ մեկ այլ անդամի Արմեն Հայկյանցի թեկնածությունն էլ առաջադրվեց Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում։ Նա այս պահին ԲԴԽ անդամի ժամանակավոր պաշտոնակատար է։ Հիշեցնենք նաև, որ ԲԴԽ 5 անդամի ընտրում է ազգային ժողովը, մյուս 5 անդամները ընտրվում են դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ Գագիկ Ջահանգիրյանը առաջին ռազմականի եզրույցում ոչ հերքեց, ոչ հաստատեց իր թեկնածության առաջադրման մասին լուրերը։ Ոչ մի մեկնաբանություն չունեմ։ Լավ եղեք, մինչև հանդիպենք, ի պատասխան մեր բոլոր հարցերի, ասաց նա։ ԱԺ իմ քայլը խմբակցության պատգամավոր, ԱԺ պետա իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Վահագն Հովակիմյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ Գագիկ Ջահանգիրյանի թեկնածության շուրջ քննարկումներ կան, բայց չի ցանկանում այլ մեկնաբանություններ անել, մինչև չլինի պաշտոնական առաջադրումը։ Քննարկում կա, չեմ կարող դա հերքել,
բայց քանի դեռ պաշտոնապես առաջադրումը տեղի չի ունեցել, չեմ կարող այլ բան ասել։ Ես ինքս կողմ եմ այդ տեխնատիանը, բայց կրկնում եմ, քանի պաշտոնական առաջադրումը չի եղել, չեմ ուզում այլ մեկնաբանություններ անել, ասաց Հովակիմյանը։ Հովակիմյանը չպատասխանեց հարցին։ Վաղը Աժեյում Խմբակցության եւ Ջահանգիրյանի հանդիպում նախատեսված է թե ոչ, ասաց, որ այդ հարցերին իրավասու է պատասխանել Խմբակցության ղեկավարը։ Ջահանգիրյանի առաջադրումը ու ուտրությունը ԲԴԽ-ում կարող է լուրջ հակակշիռ ստեղծել ԲԴԽ-ի նախագահ Ռուբեն Վարդազարյանին, որը ակնհայտորեն հովանավորում է դատական համակարգի սաբոտաժը։ Վարդազարյանը արդեն իսկ անհանգստության առաջին նշանները ցույց է տվել։ Նա կայքերից մեկի հետ զրույցում ասել է, որ Ջահանգիրյանը չի կարող դառնալ ԲԴԽ-ի անդամ։ Գագիկ Ջահանգիրյանի չափ փորձառություն ունեցող իրավաբանը կգնա օրենքի խախտման ճանապարհով, կարծում եմ ոչ։ Հետևաբար, կարծում եմ Գագիկ Ջահանգիրյանի ԲԴԽ-ի անդամ ընտրվելու վերաբերյալ լուրը հերթական ասեկոսեն է, կամ որոշ մարդկանց բարի ցանկությունը, ասել է ԲԴԽ-ի նախագահը։ Գագիկ Ջահանգիրյանը 65 տարեկան է, իրավաբանական գիտությունների տեխնացու է։ Նկատենք, որ օրենքում ԲԴԽ-ի իրավաբան անդամի տարիքային շեմի հետ կապված որևէ սահմանափակում չկա։ Սահմանափակումը վերաբերում է ԲԴԽ-ի դատավոր անդամներին, իրավաբան անդամի համար որևէ տարիքային սահմանափակում չկա։ Ուշագրավ է, սակայն, որ երբ 2018-ի մարտին Գագիկ Հարությունյանը 70 տարեկանում դարձավ ԲԴԽ-ի նախագահ, որևէ մեկը տարիքային սահմանափակման մասին չխոսեց։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը առաջին լրատվականի հետ զրույցում, անդրադառնալով բարձրագույն դատական խորհրդում Ջահանգիրյանի տեխնատիան առաջադրմանը, նկատեց, որ վերջինս մասնագիտական բարձր որակների գիտելիքների ու հմտությունների տեր մարդ է, բայց մեծ վերապահում կա նախկին պաշտոններում նրա գործունեության հետ կապված։ Շատ մեծ վերապահումով եմ վերաբերում այդ տեխնատիանը, ասաց իրավապաշտպանը։ Կարապետյանցի խոսքերով, այո, ԲԴԽ-ում դատական համակարգում լրջագույն խնդիրներ կան, բայց դրանք հնարավոր չէ եւ պետք չէ լուծել այդտեղ առկա մարդկանց հակակշիռներ ստեղծելով։ Պետք չէ ի սկզբանե այդ մարմինները համալրել մարդկանցով, ովքեր ոչ մեկինը չեն, չեզոք մարդիկ են։ Դատական համակարգում պետք է լինեն մարդիկ, ովքեր ենթարկվում են բացառապես օրենքին։ Շատ տխուր եւ գորշ պատկեր է ստեղծվում, եթե հեղափոխական ուժը փորձ է անում հակակշիռ ստեղծել հեղափոխության հնարավորությունները օգտագործելու փոխարեն, ասաց մեր զրուցակիցը։ Հարցին՝ իշխանությունը կարող է ԲԴԽ-ում իրավիճակ փոխել, իրավապաշտպանը պատասխանեց. օրենքի տարին համապատասխան գուցե հնարավոր չէ լինի ֆորմալ առումով դա անել, բայց հեղափոխությունը այնպիսի երևույթ է, որը հնարավորություն է տալիս օգտագործել ոչ ստանդարտ մոտեցումներ։ Բաց թողնել այդ շանսը բարեփոխելու համակարգերը դա հանցագործություն է։ Իսկ եթե հեղափոխությունից հետո դու չես բարեփոխում դատա իրավական համակարգը, ապա հեղափոխության տապալումը սկսվում է հենց այդ համակարգերի ձեռքով։ Կյանքը եկավ ապացուցելու իմ ասացի ճշմարտացիությունը։ Հիմա մենք կանգնել ենք կրախի առաջ և սխալները ուղղելու փոխարեն նորից սխալ ճանապարհով են գնում, հակակշիռներ ենք ստեղծում իրական գործով զբաղվելու փոխարեն։ Հայերը պետք է մի քիչ իրենց թափ տան, հավաքվեն և որոշեն, թե ինչ են անում։ Ադրբեջանը Արցախի տարածքում գտնվող հայկական մշակութային ժառանգությունը փորձում է ներկայացնել որպես ադրբեջանական։ Վրագիր.am-ի զրույցում պատմաբան հնագետ Համլետ Պետրոսյանը ասում է. Ես կարծում եմ, որ մեր դաշնամին ցավոք շատ ավելի խելոք է ու շատ ավելի խորամանկ, եւ դա նա օգտագործելու է որոշ ժամանակ ցույց տալու համար, որ այդ ժառանգությունը ադրբեջանի սեփականությունն է եւ ինքը վատ չի վարվելու դրանց հետ։ Նրանք անընդհատ շարկում են, այսպես ասած, աղվանական ֆենոմենը, որ դա հայկական ժառանգություն չէ, աղվանական է ու հենց իրենցն է։ Իբր թե ադրբեջանցիները աղվան են, բերում են ուտիներին, այսինքն ակնհայտ է, որ Ադրբեջանը առայժմ ուզում է բոլորին վստահեցնել, որ ինքը տեր է այդ ժառանգությանը։ Ըստ Պետրոսյանի, եթե խաղաղ ժամանակներ լինեն կամ այլ իրավիճակ, Ադրբեջանը հայկական մշակութային ժառանգության հետ կվարվի այնպես, ինչպես ժամանակին վարվել է ջուղայի խաչքարերի հետ, այնպես որ այդ ագրեսիան նաև մշակութային ժառանգության նկատմամբ այսօր լիարժեք շարունակվում է։ Արդեն թղթեր են ուղարկում, որ մենք Արցախից ինչ-որ բաներ ենք տարել, որ խաչքարերը պետք է հետ վերադարձնենք, նշեց նա։ Համլետ Պետրոսյանը շեշտում է, որ Արցախում եւ Ուտիքում հայտնի
Հազարավոր քրիստոնեական հուշարձանների վրա, սկսած նախաշնորհումից մինչև մեր օրերը, չկա և ոչ մի էթնիկ, աղվանական կամ ութիական հետք, չկա նույնպես մեկ աղվաներեն տար, բայց կան հայկական հուշարձաններ, հազարավոր հայերեն արձանագրություններով։ Այս իրավիճակում, հնագետի խոսքով, Հայաստանը պետք է գտնի իր պատասխանը։ Հայաստանի իշխանությունները, հայ հասարակությունը ցավոք այսօր չունի պատասխան, բացի վայ-վայ անելուց, սկարուց, հերթական անգամ աղ քաշելուց, առայժմ այլ պատասխան չունեն, հավելեց նա։ Համլետ Պետրոսյանի խոսքով, գիտնականները այսօր մոնիթորինգի խումբ են ստեղծել, փորձում են ձևավորել ակադեմիական միջազգային հարթակ, որ գոնե միջազգային գիտական աշխարհին իրազեկեն, թե ինչ է տեղի ունեցել։ Մենք մեծ խումբ ենք կազմել արևմտյան հետազոտողների հետ միասին։ Հիմա փորձում ենք ինչ-որ տեղից ֆինանսավորում գտնել, որ մի բան անենք։ Ես չեմ դիմում ոչ նախարարությանը, ոչ մեկին, որովհետև հույս չկա։ Ամենալավ օրերին նրանք մերժում էին Տիգրանակերտի հետազոտության հայտերը։ Ես այդ մարդկանց ո՞նց դիմեմ։ Արցախի տարածքում մոտավորապես 4000 հայկական մշակութային ժառանգություն կա։ Ժամանակին Արցախի մշակույթի նախարարությունը գրեթե բոլոր հուշարձանների ցուցակները կազմել է։ Դրանք կան, փոխանցվել են միջազգային բոլոր կազմակերպություններին։ Այդ ցուցակը փոխանցվել է նաև ռուս խաղապահ ուժերին։ Մոտ 4000 մշակութային ժառանգություն կա։ Խոսքը վերաբերում է անշարժ ժառանգությանը։ Խոսքը չի վերաբերում ոչ նյութական ժառանգությանը։ Մարդիկ կորցրել են շատ ավելին, քան զուտ այդ անշարժ հուշարձաններն են, հավելեց Համլետ Պետրոսյանը։ Նրա խոսքով միջազգային կառույցներից մեծ հույսեր չպետք է ունենալ։ Ինչպես պատերազմի օրերին էր, աշխարհը լուռ, այդպես է լինելու է մշակութային ժառանգության դեպքում։ Մենք մի թուղթ ենք ուղարկում, Ադրբեջանը 10 թուղթ է ուղարկում, նշեց նա։ Պետրոսյանի խոսքով ստեղծված իրավիճակում ելքը հետևյալն է. քարի պես ամրանալ ու կարծրանալ, ինչը ցավոք չեմ տեսնում։ Հայաստանի ու աշխարհի հայերը պետք է մի քիչ իրենց թափ տան, հավաքվեն և որոշեն, թե ինչ են անում։ Գոնե այդ արտաքին ագրեսիայի շարունակությունը ինչ-որ կերպ պետք է կասեցնեն։ Մենք դեսպան չունենք, որ Միացյալ Նահանգներում կամ այլ երկրներում աշխատանք տանեն, ինչու՞ են դիմում այդ երկրներին։